Մենք որ տարբեր սցենարների եք պատրաստ։ Եկեք սկսենք սկզբից։ Նախ շնորհավորում եմ բոլորից եւ շնորհավորում եմ բոլոր մեր մայրերի, քույրերի շատ սիրուն տոնը։ Ցանկանում եմ ձեզ, որ միշտ լինեք այդպես գեղեցիկ, մեզանից անպակաս լինեք, առողջ, երջանիկ ու միշտ ունենաք լավ տրամադրություն, Աստծո սերն էլ ձեզնից անպակաս լինի, ժպտացեք միշտ։ Պարոն Ալեքսանյանի վաղը կուսակցիչ ձեզ համար այս որոշումը, ասում եք, որ նմանատիպ իրավիճակների պատրաստ եք, սցենարներ ունեք մշակած։ Ամեն դեպքում սա ձեզ համար սպասելի է, որ այսպիսի փոփոխություններ կլինի։ Եկեք սկսենք սկզբից, որպեսզի հանրությունը ավելի լավ հասկանա ինչա կատարվում։ Ուրեմն հիմա ազգային ժողովում փորձում են օրենք ընդունել, փոխել ընտրական օրենսգիրքը, որպեսզի արգելեն ուժեղ Հայաստան դաշինք Սամվել Կարապետյանի հետ, Սամվել Կարապետյան անունը թույլ չտան, որ գրենք։ Այդ խոսում է նրա մասին, որ իշխանականները Նիկոլ Փաշինյանը եւ իր կուսակցությունը երկար ժամանակ է ապրում են վախի մթնոլորտում։ Այդ խոսում է նրա մասին, որ այս ամիսներ շարունակ իրանք կռիվ էին տալիս Սամվել Կարապետյանի նկարների հետ, բառիս բուն իմաստով, ուղիղ իմաստով, հիմա կռիվ են անում Սամվել Կարապետյանի անվան հետ։ Այս ժամանակահատվածում ինչով ասես փորձում է Փաշինյանը վախացնել ժողովրդին, թե էլ պատերազմ է լինելու, թե էլ էս կալանավորումներ ապօրինի, ով մի թթու խոսք է ասում կամ ինչ-որ մի քիչ արագ ինչ-որ շարժ անում, մարդկանց կալանավորում տանում են։ Վերջո այս մարդիկ, այս իշխանականները պետք է հասկանան, ես ավելի քան վստահ եմ, որ արդեն այդ իրենց գիտակցությունից է գալիս, հասկացել են, որ հաջորդ վարչապետը լինելու է Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը լինելու է Սամվել Կարապետյանը, մեր ժողովրդի իր որոշումը կայացրել է, մեր ժողովրդին պետք են փոփոխություններ, ժողովուրդն էլ հասկացել է, թե իր համար լավ փոփոխություններ ու առհասարակ փոփոխություններ ով կարաբերի Սամվել Կարապետյանը։ Դրա համար էլ ընկել են պանիկայի մեջ։ Իսկ ձեր հարցին ի պատասխան Զարա ջան, կասեմ, որ առհասարակ իրենցից ամեն ինչ էլ սպասելի է, առհասարակ ամեն ինչ, ինչպես այս ամիսների ընթացքում, ինչպես իրենց ապրած վերջին մի քանի տարիների ընթացքում, իրանցից ամեն ինչ էլ սպասելի է, բայց մեր ժողովրդին, մեզ ժողովրդին ոչ կարող են հետ պահել փոփոխություններից, ոչ կարող են վախեցնել ոչ մի բանով, իրենց արդեն վաղուց մաշել են, ընդամենը 2 ամիս ժամանակ է մնացել, փորձում են ինչ-որ փրփուրներից կախվելով ինչ-որ գործողություններ անել, բայց արդեն մեր որոշումը։ Պարոն Ալեքսանյան, որն է կապված դաշինքի անվանման հետ։ Ձեզ մի գաղտնիք ասեմ, առհասարակ երբ մարդիկ ունենում են պլան A-ից բացի B-եր, C-եր եւ մնացած դրանց մասին չեն բարձրացնում, որովհետեւ բոլորը չիմանան։ Այդ իսկ պատճառով ձեզ հավաստիացնում եմ եւ մեր հանրությանն էլ հավաստիացնում եմ միջև Ֆ-տար բոլոր ֆորս մաժորային դեպքերի համար բոլոր պլաններ ունեն, կարող եք հանգիստ լինել, բայց չեմ կարող բարձրացնել։ Պարոն Ալեքսանյան, դուք գրանցման հետ կապված կարող են փոփոխություններ լինել, այս միայն անվանումը փոխելով չեն ժամանակակի, նաև հնարավոր չգրանցեն այս մասով։ Նարեկ ջան, տեսեք, էլի եմ ասում, որ բոլոր հնարավոր դեպքերի համար ունենք լուծումներ։ Դուք էլ տեսնում եք, որ շատ պրոֆեսիոնալ թիմ է հավաքվել եւ գնալով համալրվում է մեր թիմը, կներեք համալրվում է մեր թիմը պրոֆեսիոնալներով եւ հավաստիացնում եմ ձեզ, որ մեր հանրությունը կարող է հանգիստ լինել, պայքարելու ենք, ունենալու ենք ուժեղ Հայաստան, որովհետեւ մանր, միջին եւ մեծ արհեստական խնդիրներ չի կարող խանգարել մեզ, մեր նպատակից, որ ունենանք ուժեղ Հայաստան։ Պարոն Ալեքսանյան, դուք շարունակելու եք։ Պարոն Ալեքսանյան, ձեզ հայտնի է ազգային արժեքների պահպանություն ՀԿ անունով ինչ-որ կուսակցություն։ Ազգային արժեքների պահպանություն ՀԿ, Այո։ հենց այդպես է կոչվում, անկեղծ ասած չէ։ Տեսեք, տեղեկություն կա, որ այդ ՀԿ-ն պատկանում է ձեր քաղաքական ուժին եւ վերջին ամիսների ընթացքում հարյուրավոր քաղաքացիներ են գրանցվել ու աշխատանքից ազատվել եւ իրավապահները ուսումնասիրում են այս պահին այդ ՀԿ-ի գործունեությունը, ենթադրյալ կոռուպցիայի հետ կապված, կաշառքի հետ կապված կասկածներ կա։ Բացի այդ, նաև հակակոռուպցիոն կոմիտեն ձայնագրություն հրապարակեց, կխնդրեմ ձեր մեկնաբանությունը ձայնագրության մասով եւ նաև այդ ՀԿ-ի գործունեության մասով, ինչպես նաև այդ քաղաքացիների գրանցել, աշխատանքից ազատել եւ կաշառքի վերաբերյալ տեղեկություն։ Ուրեմն տեսեք, մենք ունենք ՀԿ մեր ձևով ՀԿ-ն է, ազգային արժեքների պահպանության ՀԿ-ն մեր ձևով։
ձեր ասած ՀԿ-ի հետ առնչություն չունի։ Ինչ վերաբերվում է ձայնագրություններին, կարծես թե այստեղի պարոն Վարդևանյանը հստակ պատասխան տվեց եւ թող ուսումնասիրեն եւ իրանք շարժվում են մի sense բան կա է, որ ասում են ամեն մարդ իր արշինով է չափում, այս այդ գործողությունների շարունակությունն է, փորձում են մարդկանց վրա շառանելով, մարդկանց վրա շինծու գործեր կարելով փորձում են վախի մթնոլորտի մեջ պահել մարդկանց, բայց ռեալ ինձ թվում է իրանք էլ են արդեն հասկացել, որ չի ազդում մեր ժողովրդի վրա, արդեն կարելի է ասել, որ համը շատ են հանել եւ նմանատիպ քայլերով չի աշխատելու։ Ներկայացուցիչներին առանցքային դեմքերին կալանավորեն։ Է թող տանել։ Ինձ էլ թող տանել, բան չի փոխելու։ Մենք առաջ իսկ օրվանից էլ հայտարարել ենք, որ այս իշխանությունների օրոք բերդում գտնվելը կարծես թե պատիվ է եւ բացարձակ մտավախություն չունենք, սпасել է իրենցից ամեն ինչ, մենք էլ պատրաստ ենք ամուր կանգնած ենք մեր տեղում, եթե պիտի կալանավորեն, թող կալանավորեն, որևիցե կալանքով, որևիցե շինծու գործերով, որևիցե, չգիտեմ, իրանց ֆեյքերի խմբակներով, չգիտեմ, ավել պակաս ինչ-որ բաներ գրելով, հորինվածքներով մեզ չեն կարող հետ բայել ուժեղ Հայաստան ունենալուց։ Փաշինյանը հորդորել է Սամվել Կարապետյանին մտնել ուղիղ եթեր եւ այն ինչ-որ ուղերձի ձևով մղել է տեքստային տարբերակով, գոնե կարողանալ կարդալ, ինչպես կարձագանքեք։ Նիկոլ Փաշինյանին ես էլ հորդորում եմ այս 2 ամիսը հնարավորինս ժողովրդի ներվերը քիչ ուտի։ 2 ամիս հետո կգնան իրենք կզբաղվեն իրենց գործերով, մենք էլ մեր գործով կզբաղվենք, որ ունենանք ուժեղ Հայաստան։ Պարոն Ալեքսանյան, դուք շարունակել եք։ Ներողությունները հարց եմ տալիս։ Իշխանական լրատվամիջոցները ձեզ անդրադարձել էին նշելով, որ դուք ոչ միայն ռուսական իրավապահ համակարգի հետ եք համագործակցում եւ դրանով պայմանավորված կարող են ձեզ կալանավորել։ Նախ անդրադառնանք այդ տվյալներին։ Եկեք մի բան ասեմ, հա։ Եթե կա նմանատիպ կասկած, ոչ թե կասկած, այլ ոնց որ իրենք են ներկայացնում, որ դա հենց իրողություն է, ես կարծում եմ, որ շատ վաղուց ինձ պետք է արդեն կալանավորած լինեին, քանի որ դա հերթական հերյուրանքն է եւ փորձում են իմ անվան հետ կապված ինչ որ բան հորինել, քանի որ ինչպես այսքան ժամանակա շփվում ենք, բոլորին էլ պարզ է, թե մեր անցյալը ինչքան մաքուր է եւ չեն կարողանում որևիցե տեղից որևիցե ինչ-որ մի բանով փորձեն քարկոծել ժողովրդի աչքից գցել, գնալով մեր կուսակցությունը, գնալով մեր դաշինքը թափ է հավաքում, օրի, ժամ առ ժամ գնալով մենք ուժեղանում ենք, մեր ժողովրդի հետ ենք ուժեղանում, դրա համար էլ իրենց աչքը վախեցել է, փորձում են ինչ-որ ապուշ բաներ գրեն, որ փորձեն բանալ։ Շնորհակալ։ Իսկ անվանումից հանելը պարոն Ալեքսանյան, ինչ-որ հրապարակել կներեք։ Եթե անվանումը հանվել Սամվել Կարապետյան անվանումը, դա դուք կորցնեք որոշակի ձայներ։ Տեսեք, ինչպես քիչ առաջ իմ իրավաբան, փաստաբան ընկերները ներկայացրեցին, նախընտրական այս շրջանում նմանատիպ փոփոխություններ անելու իրավունք չունեն։ Այդ առաջինը։ Երկրորդը, նորից եմ կրկնում, ինչ ուզում են անեն, մեր ժողովուրդ ունենալու ուժեղ Հայաստան, ուժեղ տնտեսությամբ, ուժեղ անվտանգությամբ եւ երկարատև խաղաղությամբ մեզ ներողություն եմ խնդրում, մեր ժողովրդի հետ ոչինչ եւ ոչ ոք չի կարող կանգնացնել, որպեսզի մենք ունենանք փոփոխություն ու արժանապատիվ ապրենք։ Վաղվանից շարունակել եք։ Տեսեք, նույն հարցը տարբեր տեսակի կրկնում եք, եւս մեկ անգամ ասում եմ, ունենք բոլոր սցենարները, որպեսզի մեր ազգը ապրի արժանապատիվ ուժեղ Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա նորից եմ ասում, հիմա եթե ես դնեմ մեր բոլոր խաղաքարտերը բացեմ, ասեմ, այս պարագայում էսպես կանեք, այնպես կանեք, այդպես ճիշտ չի լինի։ Շարունակում եք։ Հարց կարել եք պատասխանեմ, շնորհակալություն։ Ակի հետ ձեր միավորումը ինչու չստացվեց։ Եվ իշխանականների Ինչա տեղադրել չեմ տեսել։ այստեղ նկարում են ասում լրագրողների ոստիկանները ավելի շատ են, քան ուժեղ Նախ վերջում ցույց կտակ ինչքան մարդ է այս բային հավաքվել, այդ առաջինը, երկրորդը Ալեն Սիմոնյան ջան,
ուժեղ տղաները միշտ շատ են լինում, բայց անգամ եթե լինում է 2-3 հոգով, ուժեղը մնում է ուժեղ։ Այդ ձեզ է պետք, որ կուտակումներով կարողանաք շարժվեք աչուձախ, այդ ձեզ է պետք, որ fake աջակիցներով քայլեք, ձեր քաղաքական ղեկավարն է կողքից ասի, այսօր գնում եմ այս նույն մարդիկ են, այդ ոնց է այդպես սպասվում։ Դուք գիտեմ, որ երբևիցե ուժեղ չեք եղել, դրա համար ձեր համար մի քիչ անսովոր է, տենց ուժեղ լինելը ոնց է լինում, մի քիչ որ ազատ ժամանակ ունենամ, ձեզ կպատմեմ այդ ուժեղ լինելը ոնց է լինում, կամ էլ կարող եք էջից հետևել, կամաց կսովորեք։ Իսկ պարոն Ալեքսանյան, դուք շարունակեք։ Եկեք ավարտենք, շնորհակալ եմ շատ, նորից շնորհավորում եմ բոլորիդ տոնը, բոլորիդ լավ օր եմ ցանկանում, շնորհակալություն։ Շնորհակալ։ Հարգելի գործընկերներ, եթե Ժողովուրդ, եկեք մի բան ասեմ, կներեք, եկեք մի բան ասեմ։ Մեր ուժը, ուժեղ Հայաստան դաշինքը Սամվել Կարապետյանի հետ, մեր ազգին, մեր պետությանը բերելու է համախմբում, պառակտումներին վերջ ենք տալու։ Մենք ազգովի վերջը պետք է հասկանանք, որ մեզ մեր համախմբությունն է։ Մեր պատմությունով եկածող մեր համախմբությունն է միշտ փրկել, մենք եղել ենք ուժեղ այն ժամանակ, երբ համախմբված ենք եղել։ Այդ, չգիտեմ, ինչ որ փոքր տենց ինչ որ սադրիչ բաներ մտցնել տարբեր մարդկանց մեջ, ոչ մեկի խորհուրդ չեմ տալիս, մեզ սադրելը հնարավոր չէ, ընդհակառակը ամբողջ մեր կյանքում մարդկանց խնդիրներին փորձել ենք օգտակար լինել, բարիշացնել, որ իրար հետ ապրեն համերաշխ, միասին լինեն ուժեղ։ Շնորհակալ եմ բոլորին։ Կոնսոլիդացիա ձեր Սամվել Կարապետյանի շուրջ ընդդիմադիր ուժերի կոնսոլիդացիա։ Ես կարծում եմ դուք եք տեսնում։ Շնորհակալություն։ հարգելի գործընկերներ, որպեսզի անպատասխան հարցեր չմնան։ Հակի հայտարարիչ